Ենթադրենք վաղը Վազգենը որոշում է քաղաքական հայտնել Հայաստանի։ Մենք դիմում ենք քեզ որպես ծանոթ մարդու։ Դու մեզ օգնում ես, ասում ես ախպեր ջան, կներեք, դուք ձեր քաղաքական բաները գնացեք, ես ոչ կարամ համբուրվող ճարեմ, ոչ կարամ տատ ու պապ ճարեմ, մի խոսքով։ Չէ, այդ ամբողջը կարելի է ճարել, պետք է լինի ուղղակի շատ համոզիչ վճռական նպատակ, որ Վազգենը նենց բան ասի, որ ասի, վсё, լինում է, ես էլ հավատամ, որ լինում է։ Մարդիկ հավատում են։ Մարդիկ Լուրջ եմ ասում, լուրջ եմ ասում։ Չէ, եթե 100% հեսա հայտնենք։ Ասեք ինքը կարա աշխարհի ամենավատ ուտելիքը։ Նայ, ցանկացած բան։ Այնպես ներկայացնի, որ գոնե երկու անգամ փորձես։ Մի անգամ փորձես, ասես արա, բայց վատն էր, բայց էսի որ սենց ասում են մի բան, ուրեմն կարող է ես մի բան են չէ։ Մի հատ է ուտես, նոր ջոկես, որ չէ, արա, էսի խայտառակություն էր։ Ու հակառակը, ասենք։ Թեպետ նման դեպքեր չեն գրանցվել, ինքը վերացական օրինակ էր բերում։ Այն ամենը, ինչ ես ասում եմ, որ համով է, Վազգեն ունի բոլոր տվյալները հայտ ներկայացնելու, ֆիքսենք։ Իմ կարծիքը չի, դա օբյեկտիվ տեղեկություն է։ Դա օբյեկտիվ իրականություն է։ Այո, այո։ Այո, կինոն, այնպես կինո կարա ծախի վրա, գնաս նստես նայես, մտածես որ լավը չի, բայց ասես արա, որ ասել է մի բան։